Բարի ողջույն, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք հոգևոր զրույց մեր հաղորդաշարը։ Մենք ձեզ հետ հիմա գտնվում ենք մեծ պահոց շրջանի մեջ, որը տևելու է մինչև ապրիլ 21, երբ սկսվի Սուրբ Հարության տոնը։ Եվ այդ 50 օրվա պահքի մեջ մենք հազվագյուտ տոներ ունենք, որ վարակույրը բացում ենք։ Եվ այդ կարևոր տոներից մեկը Սուրբ Ավետման տոնն է, որ անշարժ տոն է, ապրիլի 7։ Այդ տոնը կապված է Աստվածամոր հետ։ Աստվածածինը, որ դաստիարակվել է հին հրեական մովսեսական օրենքների համաձայն, շատ բարեպաշտ, մաքրամաքուր, խոնար, հավատացյալ անձ էր։ Եվ ապրիլի 7-ին մի հրաշք տեղ ունեցավ։ Իր հետ խոսեց Աստված։ Ինքը իհարկե երկյուղացած վիճակով, վախեցած, ապշած եւ Հայր Աստված ասաց. Ես քեզ որպես մաքուր անոթ ընտրեցի եւ քո միջոցով լուս աշխարհ պիտի գա Աստծո որդին, աշխարհի փրկիչը։ Եվ դու պիտի հղիանաս Սուրբ Հոգուց։ Եվ ինքը վախենալով, ապշելով, թե ինչ առաքելություն է դերվում իր վրա, ասաց. Տեր իմ, հնազանդ աղախինդ եմ քո, թող քո կամքդ լինի։ Եվ ի նշան դրա, որ դա մի հրաշք բան է, ասում է. Դու հարազատ ունես ազգական Սուրբ Եղսաբեթը, որ Հովհաննես Մկրտչի ապագա մայրն է, Տարեցկին էր Ամուլի, որի ամուսինը Զաքարիա քահանան է, ասաց, նա հղի է եւ արդեն 6 ամսական է հարգանդը իր։ Եվ Սուրբ Մարիամը գնում է Եղսաբեթի մոտ, երբ որ նա արդեն մոտենում է Եղսաբեթին, Եղսաբեթի հարգանդի մեջ Սուրբ Հովհաննես Մկրտիչը մի շարժում է կատարում եւ Եղսաբեթը հասկանում է, որ Մարիամ Աստվածածինն է նորը հղիացել եւ սա Սուրբ Հղիություն է։ Եվ նա ասաց. Ողջույն քեզ, Մարիամ, օրհնյալ ես դու ի մեջ կանայս եւ օրհնյալ է արգանդի պտուղ քո։ Հովհաննես Մկրտիչը կարծես թե Հիսուս Քրիստոսին արգանդից ողջունում էր եւ Սուրբ Եղսաբեթը սա ասում է Սուրբ Մարիամին։ Ավետման տոնը սա էր։ Աստված ավետեց Մարիամ Աստվածածին, Աստվածածին այս լուրը եւ իր ուսերի վրա դրեց մեծագույն մի առաքելություն։ Եվ նա հրաշքով 9 ամիս անց լուս աշխարհ է բերում Աստուն, Աստու որդուն, որ իրենից ստանում է մարդու ամբողջական էությունը եւ բնությունը։ Եվ ինքը այդպիսով էլ մնում է հավերժ գույս։ Ապրիլի 7-ին տոնելու ենք մենք ձեզ հետ այս տոնը, եւ պահոց շրջանի վարակույրը բաց է լինելու, որտեղ կարևորագույն տոնն է, ինչպես ծաղկազարդը զատիկից առաջ, մեկ շաբաթ առաջ։ Բացի դրանից ես ունեմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, փոխանցելու եւս մի ուրախ լուր։ Այդ Սուրբ Ավետման տոնին կապնված Մարիամ Աստվածածնի հետ ես նախ եւ առաջ ուզում եմ շնորհավորել մեր բոլոր հայուհիներին, մեր բոլոր կանանց գեղեցկության, մայրության տոնն է։ Բոլորիդ էլ շնորհավորում եմ։ Միշտ է լինեք այդպես գեղեցիկ, մաքուր, առողջ եւ Սուրբ Գույս Մարիամ Աստվածածնի օրհնությունը միշտ լինի ձեզ հետ։ Եվ այդ տոնը կանանց պիտի տևի մինչև սեպտեմբեր 8 Աստվածածնի ծննդյան օրը։ Այսպիսով մենք ձեզ հետ միասին գրեթե 6 ամսից ավելի պիտի տոնենք մեր կանանց տոնը, նաև Աստվածածնի տոնը։ Բայց այդ օրը, ապրիլի 7-ին, սիրելի իմ հայրենակիցներ, մենք ձեզ հետ օծելու ենք Ստեփանակերտի մարտաճարը, որը իր անունն է Սուրբ Աստվածամոր Հովանի կամ Սուրբ Աստվածածին։
Ամսի 7-ի առավոտյան, ժամը 10-ին, Համենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին II-ի ձեռամբ և Մայրաթորի ժամանած եպիսկոպոսների հետ միասին, մենք պետք է ոցենք մեր մայր տաճարը, Սուրբ Սեղանը, Սուրբ Խորանը, որից հետո պիտի սկսվի սուրբ և ամահ պատարակ, որն էլ պիտի մատուցի մեր վիապար հայրապետը։ Եվ դրանով մենք կունենանք ևս մի տաճար Արցախաշխարում, մեր մայրաքաղաքում, և ես կարծում եմ, որ ապրիլի 7-ից նախ կլնի Աստվածածնի մեծագույն օրհնությունը Արցախաշխարի համար, ձեզ բոլորիդ համար, և մենք միասին բոլոր ուխտավորներով, հավատացյալներով այդ օրը պիտի աղոթենք, փառք տանք Աստծուն, որ մենք ունենացանք այդ ուժ ու կարողությունը, ունեցանք բարերարներ բազմաթիվ, խոշոր բարերարներից միջև ամենահամեստագույնը, նույնիսկ թոշակարու տատիկներ էին մեզ գումար փոխանցում, և բոլորիդ իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում, և թող Աստված ձեզ բոլորիդ փոխհատուցի։ Բնական է, որ այդ օրը բոլոր հավատացյալները չպիտի կարողանան տեղավորվեն եկեղեցու մեջ, եկեղեցում հազարավոր մարդիկ չպիտի կարողանան տեղավորվեն, բայց մեկ եկեղեցու դիմացը հատուկ 6 մետր 4-ի վրա մի պաստառ ենք դնելու էկրան, և միաժամանակ ուղիղ կապով մեր տաճարից, ինչ որ կատարվում է մեր տաճարում, պատարակը, օծումը, աղոտքները, երգեցեղությունը, ամբողջը դրսում էկրանի վրա երևալու է։ Եվ այն մարդիկ, որոնք պիտի տեղակայված լինեն այդ պահին բազմության պատճառով դրսում, իրենք միաժամանակ կարող են էկրանի վրա տեսնել պատարակի ընթացքը և մեզ հետ աղոթակից լինել։ Բոլորիդ էլ հրավիրում ենք, որտև դա իսկապես մեզ համար պատմական երևույթ է, հոգևոր առումով հոգեպարար, օրտնաբեր և օրտնաբուխ պահ է, որին երկար տարիներ սպասեցինք, 12.5 տարի, և Աստվածածնի եկեղեցին, որ այդ անունն է կրում մեր մայր տաճարը, հենց Աստվածածնի Սուրբ Ավետման տոնի օրն է։ Եվ ես բերում եմ Սուրբ Ավետման տոնի ավիտիսը ձեզ, որ միասին տոնենք, և Աստվածամոր Հովանու օրտության տակ լինենք միշտ, պաշտպանված խաղության և հավատքի մեջ։ Ամեն։